Հունիսի 19-ին կայացավ «Դուրս մեր գրպանից» նախաձեռնության կազմակերպած 4-րդ անհնազանդության ավտոերթը։ Մոտ 1,5 ժամ փակ մնաց Արշակունյաց պողոտան կաթվածահար անելով երթևեկությունը։ Ոստիկանությունն ակցիայի մասնակիցներից պահանջում էր դուրս բերել մեքենաները փողոցից, փակելով նրանց ճանապարհը։ Այս ակցիան առանձնացավ նրանով, որ ակցիայի մասնակիցներին բերման էին ենթարկում մեքենաների հետ միասին։ Արդյունքում 11 քաղաքացի բերման ենթարկվեց, իսկ 6 մեքենա տարվեց Տուգանային հրապարակ։ Ակցիայի ընթացքում ոստիկանների կողմից պահանջ է դրվում, որի կատարումն անհնար եւ անտրամաբանական էր։ Նրանք մոտենում են շարքում գտնվող 6-րդ մեքենային եւ վարորդ Սուսաննա Մելքոնյանից պահանջում մեքենան դուրս բերել փողոցից։ Հարց է առաջանում. քաղաքացին ինչպես կարող էր մեքենայով դուրս գալ շարքից, եթե իրենից առաջ կանգնած էր 5 մեքենա։ Որպեսզի գնանք այն կողմը շարունակենք, քաղաքի կենտրոնական Դուք ուզում եք ուղղորդել երթը։ Երթի մասնակից եք ուղղորդում եք թե ուր գնան։ Դուք երթի մասնակից եք։ Այո։ Ո՞ր կողմից եք եկել։ Մեքենայով։ Ուր է ձեր երթը։ Ձեր ինչ գործն է ուրա։ Հարց եք տալիս։ Ընդեր։ Երթի մեքենաների մոտենում են, ձեզ եք պատասխանեն։ Չէ, դուք ասում եք գնացեք ընդեղ արեք, դուք ուղղորդում եք երթը։ Դա քրեական հանցագործություն է։ Քրեական հանցագործը դուք եք։ Դուք եք քրեական հանցագործ ու ձեզ կարգին պարեք։ Ինչ իրավունք ունեք ինձ հանցագործ անվանել։ Դուք չպետք է Ակցիայի մասնակիցներից մեկին Գևորգ Սաֆարյանին բերման ենթարկելուց վերջինիս ձեռքից խլեցին եւ առգրավեցին բարձրախոսը։ Կարծես ոստիկանության նպատակը ոչ թե երթևեկության կարգավորումն էր, այլ ակցիան խոչընդոտելն ու կասեցնելը։ Շինծու մեղադրանքներով եւ բարձրախոսը խլելով ոստիկաններն այսօր փորձում են լռեցնել պայքարող քաղաքացիներին եւ կտրել նրանց լեզուն։ Գևորգ Սաֆարյանին որոշ ժամանակ անց բաց են թողնում, սակայն բարձրախոսն առայժմ մնում է առգրավված։ Անօրինական ոստիկանությունը պատրաստած ցանկացած անօրինական քայլերի համար պատասխան կա եւ երի պատասխանատվություն ողոքարկեք գործողությունը հարգեց, բայց խնդրում եք հիմա ես մենք հարց չունեինք, դուք ճամփան փակեցիք եւ վերման ենթարկեցիք մարդկանց անիրավություն։ Իսկ երբ ճանապարհն ազատվեց եւ Սուսաննան փորձեց դուրս գալ փողոցից, նրան թույլ չտվեցին լքել փողոցը, պատճառաբանելով, թե նա չի կատարել ոստիկանի օրինական պահանջը։ Արդյունքում քաղաքացուն բերման են ենթարկում, իսկ մեքենան տանում Տուգանային հրապարակ։ մեքենան ասա Ես մի թագեք էլ, ես լավ։ Իրոպե եկեք բաժին բերման ենթարկի, կարակ։ Իրոպե երիտասարդ արագ ասում եմ։ Հոտեցի սերժանտ։ Արագ։ Բազմաթիվ կադրերում հստակ երևում են ոստիկանության կողմից ուժի կիրառում եւ բռնություն քաղաքացիների նկատմամբ, ինչպես նաեւ վիրավորական արտահայտություններ։ Ուրեմն համապատասխան վերաբերմունք ցույց տուր։ Ի հեճուկս այս ամենի, ակցիայի մասնակիցները Արշակունյաց պողոտայի հակառակ ուղղությամբ շարունակեցին իրենց անհնազանդության երթը, մարդկանց իրազեկելով ակցիայի նպատակի եւ պահանջների մասին, որոնք են վերացնել կարմիր գծերը, 5 անգամ կրճատել տեսախցիկների եւ արագաչափերի տուգանքները, մինչեւ այժմ գրանցված տուգանքների վրա եկած տույժերի նկատմամբ հայտարարել համաներում, սառեցնել տեսախցիկների եւ արագաչափերի օգտագործումը վարորդներին տուգանելու համար, դրանց գործառույթը թողնելով ճանապարհային ոստիկանության վրա, մինչեւ կլինի նոր ընդունելի կանոնակարգ։